մեջ ամեն տան մեջ առաջնեկը մահացելա ամեն տան մեջի առաջնեկը առաջի ծնված երեխեն ու անասունի առաջինը մահացելա եւ որ առավոտ էլա տեսան բոլոր տան մեջ սուկ կա իսկ իսրայելացիները ապահով էին իսրայելացիների տան մեջ այդ բանը չկար որտեղ նրանք աստծո խոսքի մեջ էին որտեղ նրանք աստծո խոսքը պահել էին աստված էր նրանց պահապանը դու իմ խոսքը լսես ասում ա կպահես եւ որ նեղության մեջ ես կկանչես Ես քեզի կլսեմ, բայց եթե իմ խոսքը չլսես, քո եթե կողմը գցես աստծո խոսքը ասում, դու եկ դաս նեղության մեջ կընկնես, կկանչես, ես քո վրա եմ անհոգ կլինեմ։ Այսօր մենք աստծո խոսքը լսենք, աստված ոնց է մեզի պատվիրում, մենք իր խոսքը պահենք, աստված էլ ինքը հավատարիմ է իր խոսքը պահելու ամեն ժամանակ։ Եվ շարունակության մեջ 26 խոսքում հետևյալն ասում. Եթե ձեր որդիները ձեզից են, թե այս տոնը ինչ կուզեք, ասեք թե ասիկա Տերոր Զատկի զոհն է քանզի Եգիպտոսի մեջ Իսրայելի որդիների տուներուն վրա անցավ ու Եգիպտոսին զարկավ մեր տները ազատեց որ որդիները հարցեն ինչ ա պատմել միչեւ այսօր Իսրայելի ժողովուրդը պատմում ա նրանք հիշում են ու հիշատակում են այս բոլոր բաները բայց այսօր նրանց մի դուր փակ ա եղբայրներ քուրեր որպեսզի հեթանոսների համար բացվել այդ դուրը այսօր մենք հեթանոս ենք մեր համար այդ դուրը բացվեց Այդ մեծ ողորմության դուրը բացվեց, որ հեթանոսները ողորմություն գտնեն։ Բայց հեթանոսների դուրը մի օր կփակվի, Իսրայելի դուրը կբացվի, եւ ասումա բոլոր Իսրայելը կփրկվի, որտեղ Իսրայելը պետք է զղջա իր արած մեղքի համար, եւ ասումա այնպես կզղջա, ինչպես մայրը իր մի հատիկ զավակի համար կլացիկը ողբա, այդպես պետք է զղջա։ Այսօր մեր համար մեծ դուրը բացվեց։ Այսօր խոսում ենք Քրիստոսի չարչարանքների, Քրիստոսի թափած այլան վրայով։ Մենք տեսնում ենք, ասենք, այստեղ նկարով, թե ինչպես են ասենք կարողացել, ինչքանով կարողացել են բացատրել։ Ես այ 53-րդ գլխի մեջ այդ չարչարանքների մասին խոսում եմ, որ նա կերպարանք չուներ, ախորժակ չկար նրան նայելու։ Նրա ձեռքերով մենք բժշկեցանք։ Այո, մենք նրա ձեռքերով բժշկել ենք։ Մենք նոր ենք այսօր, մենք քրիստոնյա ենք, մենք աստծո որդիներ ենք, մենք նոր արարած ենք։ Աստված այս մեծ ողորմությունը մեզի պարգևելա։ Դրա համար Հիսուս Քրիստոս խոսում էր աշակերտների հետ, սովորեցում էր նրանց աստծո թագավորության ճանապարհ էր սովորեցում, հրաշներով, զորություններով, բժշկություններով, մխիթարություններով, մեռելներից հարություն տալով։ Ամեն անգամ եկ Քրիստոսի վերքերի մասին խոսում ենք ու պատմենք, որովհետև մենք պատմավոր ենք, այո, միշտ պատմենք, որտեղ ինքը մեզ էլ այդ նույն ողորմությունն արել։ Մեռած էին, կյանքը դրել, կորած էին, քտնվել ենք այսօր։ Աստված կթել է մեզի։ Մենք եթե մենք կյանքով ապրեինք, մենք մեռած էինք։ Ինչքան պետք է շնորհակալություն հայտնենք, սրտի խորքից պետք է հայտնենք Եղբայրի քրիստոնե շնորհակալությունը։ Իմիջանոց ուզում շրթում դենո Աստված ուզում սրտի խորքից մենք շնորհակալություն հայտնենք։ Այս մեծ ողորմությունը, որ Աստված արել է մեր համար, իր միածին որդին, իր միածին որդին թանը հանեց, դրեց, մարդացավ, եկավ մարդու մարմին հատավ, եւ 33 տարու կես մարդու հետ ապրեց, ամեն նեղություններ, ամեն բան տեսավ, եւ մարդկան ձեռքը բանտվեց, իսկ իրա չարչարանքներից առաջ այսպես գնաց իր մասին։ Որ ասում է պետք է մարդի որդին մատնվի անօրենների ձեռը։ Պետք է մարդու որդուն ծեծեն, չարչարեն, շատ դժվար է իրացում արել։ Իր աշակերտների համար էլ անհասկանալի է։ Ընդհուպ Պետրոսը, որ ասել էր, դու ես աստծո որդին, ասես Պետրոս, եսի դու չես, իմ որ հոգին քեզի հայտնեց։ Բայց Պետրոս ասես, բնավ այդ բանը քեզ չլինի։ Հիսուս ասեց, ետից գնա սատանա։ Տեսա, որ սատանը մոտեցել է Պետրոսին, որպիսի խոսում ա որ այդ գործը չլինի բայց դա շատ մեծ գործ է որտեղ ինքը սուրբ է ամեն է աստծո սուրբ գառն է որ պետք է մատնվեր անօրենների ձեռքը ինքը մեղք չունի համայն աշխարհի մեղքն է իր վրա տանելու եւ դրա համար պետք է պատրաստվել եւ այսպես գրված է Լուկասի ավետարանի 30-ից մինչեւ 45 խոսքերում Հիսուսի սովորությամբ Զիթենիաս լեռը ելավ Աշակերտներն ան իրեն հետ գացին ու երբ տեղ հասավ սավանոց աղոտ գրել որպեսզի փորձության մեջ չմտնեն եւ իր կանոնսը զատվեցավ քարենկեցի չափ 80-ի վրա գալով աղոտ գրել ու կսեն հայ եթե կուզես այս գաբաթը ինձնից անցուր բայց ոչ թե իմ կամքս հապա քու կամքը կտլա եւ ինքեն հրեշտակ մի երեցավ անոր եւ զորացուց զանիկա
Sastik nebutan meçalanov, aveli cermerandutan avot kira. Yeni kırdınca ayrımı meç katilleri peser, vur getine kıtafe. Avot ke yerelov, aşak yaptığını kovayeta ugat alzanov. Tartumutsun en kınatsaz. Asavanoz, inçuk kınanak, yenek avot karek, vorpisi porsucan meş çıkenak. Ağa kartatsen ıntatska, թե Հիսուս իր խաչը բարձրանալուց առաջ այս բոլոր ծրագիրը, որ գիտեք ինչ պետք է լինի, երեսօրվա ծրագիրը եղբայրներ քույրեր, ինքը աղոտ կերանում, որտեղ է դժոխք ամբողջությամբ բարձրացել էր Աստծո որդու դեմ, սուրբի դեմ, ամբից անարատ գարի դեմ էր բարձրացել, երբ պետք է չարչարեին, պետք է նախատեին, պետք է ծածկեցեին, պետք է թքեին նրա երեսին, պետք է արհամարեին, ամեն անարգանքով. İnç atta derov, hiç mıtırak nevi harvaz derov. Bolar et çana para petki asne. Yevok kereyin deran, deran ki ne bari kamler neyin. Vurde basma et verke nasma, yesin bari kamler itan ne mistatse. İra bari kamler neyin vur çeyin askanum. İra bari kamler neyin vur karozun neyin cevurtin. De birine nu paris etsine neyin vur sovar etsun neyin. Vur mesyan petke ga. Bayt inan mesyan inan zerko ve intanun kaçelur. Yek panel kure. Yev dera hamares metahot kenarets. Եվ շատ դժվար են հայ, եթե կարելի ասման, այս գավաթը ինձնից հեռացնու, շատ դժվար են երեք անգամ աղոտ կարեց, բայց թող քո կամքը լինի, բայց թող քո կամքը լինի, այո, որտեղ է հոր կամքն էր, որտեղ եկել են, այ եկել են քո կամքը կատարելու, ով այ, եկել են հոր կամքը կատարելու, որպեսզի իր համար այս մեծ ժողովուրդը գնի, մենք շատ ենք եղբայրներ քուրեր, մենք միլիոններ ենք, իսկ առաջադրության սկզբից միջև մա մենք միլիարդներ ենք. Երևի անհամար էլ կնի չգիտե, բայց մենք հիմա էլ շատ ենք, որտեղ մենք բոլորս հայրանքին ենք, մենք մի ժողովուրդ ենք, մի հոր որդիներ ենք, այդ օրը որ կգա Հիսուս, երբ որ հրաման կտա, փողը կնչվի իր ժողովրդին կհավաք իրա կողք, եւ ամեն բան կվերջանա, երբ կլինի հավիտենական աստուորդությունը ու թագավորությունը, իսկ դրա համար Հիսուս մեծ աղոթք արեց, մեր համար էր անում եղբայրներ քույրեր, եւ ասում ասում մի հրեշտակ իրեն զորացնում է, շատ դժվար էր, նեղությունը շատ դժվար էր. Այնպիսի տադրապով էր աղոթում, որ իր քրտինքը այրան կաթիլների պես էր ինչից դուրս գալի ու թափում էր. Ահա մենք այսօր քրտնում ենք, բայց այրան կաթիլների նման չի, իրան ճնշում էր սատանեն ամբողջ ուժով, մի արա հետի, չեն ուզում, որ հետ գործը լինի, որպիսի մեզի փրկություն չլինի, մարդկությանը փրկություն չլինի, բայց ասես թող քո կամքը լինի, եւ ինքը հաղթանակեց եղբայրներ քույրեր, եւ իր կամքը մատնվեց անօրենների ձեռքը, հեկան բռնեցին, եւ 12-ից մեկը, որ իր այդ ապրում է, քայլում է, տեսել է ամեն բաները, ընդամեն 30 արծաթով մատնեց իր փրկչին, իր ստեղծողին, իր առաջին, իր կերակրողին, իրեն հացնողին, իր վրա լույս բացողին, մատնեց իրեն կյանք տվողին, մատնեց եղբայրներ քույրեր. Աստված այսօր մեզի ասում է, որ մենք արթուն լինենք, որպեսզի մենք էլ փորձության մեջ չմնանք. Աշակերտներին հասեց, արթուն կեցեք, աղոտ կարեք, որ փորձության մեջ չգնեք. Երեք անգամ եկավ, տեսավ, քնած են, որտեղ հոգնած էին, դրանք էլ էին ընկել մտքերի մեջ. Հերեք արդեն ժամը հասավ, մարդի որդին պետք է մատնել արդեն անօրենների ձեռը, եկան բռնեցին, եւ ինչ չարչարանքներ, ինչ տարապանքներ, ինչ հալածանքներ, բոլոր բաների մասին դուք լավ գիտեք, ինչ տարապանքներ ու ծեցում էին. Մի գիտ կա ժամանակին, որ կարդացել էին Տիտոսին այդ գրքի անունը, ասմա ամեն 15 րոպեն մեկ ասմա զինվորներն էին քան էին ծեցում, որ նրանք ուժասպառել ու հոգնում էին, փոխում էին 15 րոպեն մեկ այդ ծեցողներին, այդպեսի ասենք դրեց են բոլոր ապտակները իմ համար արել, մենք դեռ աշխարհ չեկած, ինքը մեզի գիտեր, մեզի ճանաչում է, ինքը մեր կողքով անցել ասել է, ապրի ու ապրում ենք, եթե պետք է ապրենք ու իրան պետք է փառավորենք եղբայրներ քույրեր, իսկ մեր համար խոստացված է, ասված է, որ պետք է նեղություններ դժվարություններ լինի, բայց այո, Աստծո խոստումն է, որ մենք այս ժամանակավոր այս բոլոր բաներով ասենք չխափնվենք, մենք մեր համար հավիտենական կյանքը պատրաստել է Տեր Հիսուս Քրիստոսը, Տեր օրդի, Տերը զորացնի, եւ կարդում եմ ես շարունակության մեջ հետեւյալ խոսքերը. Եվ որ Հիսուսին դրին գերեզման, երրորդ օրն եկան, որպիսի այնտեղ խնկարկություն անեն, խունկեր ծխեին Մարիամները, երբ տեսան գերեզմանի մեջ չի, գերեզմանը դատարկա, այս քարը շատ ծանրային է, քանի տոննա է, ասում են կարծեմ 2 տոննա է այդ քարը, շատ ծանր քարեր է, մտածում էին ով պետք է գերեզմանից գլորի, որ մտնեն, եկան տեսան բացա, եւ հրեշտակը մտեցավ, ասեց, Մարիամ, ինչ ես այստեղ ման գալի, ինքը հարություն չի առել, ես ուզում եմ ասում տեսնեմ իմ տիրոջը, որտիսի ասենք եկել են
et ararugutsune kataren is Hisus iran zayn tvets asets Maryam yevor shur ekav asets Rabuni uzum er motenar hatatsver votkerin inzi chmotenas yes derim horos kov chem gnatse gna im ashagerin asa yes gnum em im hor kov zer hor kov im astum ot zer astum ot esor es patsere pokhantsel amezi vor inke gnats il hor mot mer hor mot İl astumot, mer astumot agerace, yekpan erkure. Esor menke tavetisi talisek, gerezmana datarka, tareka milyonavur martik genumen, naimen gerezmana kaylumen ila kaylasne vero. Baş çe gide mınatsatı, gonsa, İran giden genacoglere, yes çem genace, çem onu gonsa, başat kuzena İran kamer, yes genay penay, inç de pavolüsün atolun. Der orti, baş kartumem, kartumem vor, an payman, en az avolüsün orti, yoçı ma mi an kam yevas ira matko ira kanko aprum ay kan tas ki mek esor et genes bona dataka kristos merenleri tsarutsun arre kristos esor horache kan nas bare khosa ir zerkene taratsela ir zerkene taratsela kanchuma hamayn ashkari martutsyana kanchuma depi phrkutsyan zamanaga motenuma aprum ek verchi zamanakneri mech aprum ek verchi zamanakneri mech aprum ek verchi zamanakneri mech asto khoske kataruma vor ete du zer shrjapatun tesnum ek te inch era katarum Երբևիցե երկրի վրա այդպիսի բաներ չեղել։ Երբևիցե երկրի վրա այդպիսի բաներ չեղել։ Եվ Աստծո խոսքը մասնակցական քարոզում է ամայն աշխարհում, որտեղ այդպիսի տեխնիկա է չեղել, որ Աստծո խոսքը կամ ասենք նի լուրը որպեսզի այդպես քարոզվեն։ Այսօր կատարում է եղբայրներ քուրեն։ Եվ Հիսուսը հետեւյալն ասեց հարությունից հետո աշակերտների մոտենալով։ Եվս ալանոց կարդում եմ Ղուկասի ավետարանի 24-րդ գլխի 46 խոսքից 49-ը։ Եվս ալ Անոնց այսպես գրված է եւ այսպես պետք է Քրիստոս չարչարվի ու երրորդ օրը մեռելներին հարություն առնել անոր անունով ապաշխարություն ու մեղքերի թողություն խարոզվի բոլոր ազգերի մեջ Երուսաղեմեն սկսած ու դուք եք այս բաների վկաները եւ այ ես իմ հորս խոստում եմ ձեզ հորս խոստումը ձեզի կղրկեմ բայց դուք Երուսաղեմ քաղաքի մեջ տեսեցեք միչեւ վերեն զորություն առնեք ձեր վրա այդ խոսքը եղբայրն ասեց մենք այսօր Et vakanelin, Yerusalim kavaki meç münazomelin, kavaki meç aprolelin. Yevet xoske taratsumen, yevasumen yefanel kure. Vor verevitse lastvas mezi zorutsune vergela. Sur pokenu argela mez, yevame ban katarvela. Markarenin nesolu hamar papagelen, yeraneli entme yesoreli. Vor esoreli marti tepesten ki xosen Kristosi masin, Kristosi aras gorteni masin. Vor de viran kervitse intestum. Աբրամն էլ հերմից տեսավ այս օրը։ Աբրամը հերմից տեսավ, ասեց Աստված իր զոհը տեսնում է, պատրաստում է, եւ Աստված այս զոհը տեսավ, ինքը ժամանակի մարգարեացավ, որ այդ զոհը պատրաստեց Հիսուս Քրիստոսին եւ մեռելներից հարություն առած այսօր մեզի կանչում է։ Մի ուշացրեք, եթե ինչ որ բաներ հլը ձեզից կանգառում է, մի ուշացրեք, թող այսօր լինի վերջի օրը, եւ վաղմանը մի թողեք, վաղմա օրը սատանինա։ Եսուր աստուորնա ինքը միշտ ասում է վաղը բայց մենք այսօր ենք եկել ծիրոջը փառավորելու այսօր ենք եկել ծիրոջ կամքը կատարելու այսօր ենք եկել ծիրոջ արժեք խոնարհվելու իրանը մեծարելու որին ինքը արժանա Տերը օրդնի բոլորին Աստված ով ձեր բոլորի տունը դեր օրդնի Աստծո օրդությունը օրդությունը ով ձեր բոլորի վրա լինի ձեր փապագլնի որպեսի ոչ դու ոչ ձեր ազգու բարեկամությունը մենք ու մեկ ընտանիքից չփակասի այդ մեծ օրդությունից որ Աստված խոստացել է բոլորիս համար Քրիստոս հալյավի մերելով օրդնյալ հարություն է Քրիստոսի Քրիստոս հալյավի մերելով օրդնյալ հարություն է Քրիստոսի Քրիստոս հալյավի մերելով օրդնյալ հարություն է Քրիստոսի միշտ ասեն միշտ փառաբանեն միշտ վկայեն ամենտեղ որովհետև ով որ ամաչում է ինքն իր հոր արջև չի դավանի բայց ով որ չի ամաչում դավանում է ինքն իր հոր արջև դավանելու է դրանք իմ զավակներն էին որոնք չամաչեցին ամեն իրավիճակի մեջ դավանեցին փառավորեցին թեգուս ով ինչքան ունի եղբայրներ ավել չի պահանջելու Ես ինչքան ունեմ, այսքան եմ պահանջելու։ Իզնից ավել չի պահանջելու ինչքան եմ։ Ամեն մեկը ինչքանն է, այդքան եմ պահանջելու։ Եթե դուք իմ համար տարած մենակ աղոտ կանեք, այսքան եմ պահանջել։ Ես կարամ ձեր համար մենակ աղոտ կանեմ, այսքան եք աստվածել։ Ում է ինչքան տվել, իր տվածը դրեք շրջանառության մեջ։ Եվ Աստված կօրդնի ձեզի, Աստծո օրդությունը բոլորի վրա լինի։ Հիմա կանգնեք, աղոտ կանեք, Տիրոջը փառավորեք, իրանաց այն մեծ ողորմությունների համար, եւ հարության Քրիստոսի անունը թող միշտ փառավորվի, թող ինքն իր հարությունով մեր բոլոր ընտանիքերին հարություն տա, մեր բոլոր ազգու բարեկամությունն են դառնան, մեր հայ ժողովուրդի սիրտն են թող դառնա Քրիստոսին։
Hallelujah, what you must